Ես չեմ ասում, թե մենք ենք դա անելու։ Իդեպ ասում է, որ օրոն է ավելի շատ կարծես տրամադրված նախընտրական եւ անգամ պիտի ներողություն խնդրեմ, բայց պիտի ասեմ հնչող կարծիքները, Անաշակյան կարծիք կա, որ արդեն դուք հարոզարշավի փուլում էլ նախապատրաստում եք հետ ընտրականի եւ նույնիսկ կարծիք կա, որ ինչ որ Հայաստանը գունավոր հեղափոխությունների հանող այսպես ուժը երևս կլինի օրոն, հա՞։ Դուք դա հաջողություն է։ Շատ լավ կլինի, որ մենք լինենք դա, եթե մեզ վստահում է հասարակությունը, իհարկե հարկավոր է իշխանապողություն անել։ Ես ձեզ ասեմ, իշխանապողությունը հանրապետական կուսակցությունը ինքը սկսել է, ովքեր որ հիմա իշխանությունում են, նրանք գովազդում չկան, այդ կեկելը չկա, Թաբալայի օրինակով Նատալին է, ես անձամբ ասում եմ, որ ես կքվեարկեի Կարեն Կարապետյանի Կապուտաչա Ֆեմիդա Արփինեի օգտին ես կքվեարկեի, Տարոն Մարկարյանի օգտին, Վիգեն Սարգսյանի օգտին ես կքվեարկեի, եթե նրանք լինեն իշխանության հավակնորդը, այսինքն եթե նրանք հայտ ներկայացնեին, ասեին, որ մենք ենք գալիս մեր ծրագրով եւ մեր պաշտոնները, տեսեք, այդ կուսակցությունը, որը որ մենք ներկայացնում ենք, դրա պատասխանատուները մենք ենք, ընտրվել ենք այդ կուսակցությունում որպես պատասխանատու, մեր նոր ծրագիր ունենք, ազգ, բանակ, նոր տնտեսություն, ներդրումներ, կորչի կոռուպցիան, հիշում եք Կարեն Կարապետյանը առողջ ծննդամթեր, հայ ժողովուրդը թունավորվում է ամեն օր մեզ թույնով կերակրում են, մարդիկով ասես թունավորվում եք ժողով, ես դրա դեմ պայքարել եմ, ո՞վս կարելի նրան ձայն չտալ, բայց երբ որ նրանք հիմա միայն կասկադյոր են, նրանք հիմա ոչինչ չեն ներկայացնում իրենցից, մենք չգիտենք վաղը նրանք ինչով են զբաղվելու, մենք չգիտենք ովքեր են նրանց մանդատ տվել, անմանդատ են, նրանք չորսն էլ մանդատ չունեն, համագումար չի եղել, ինչ-որ բան չի եղել, նրանք չեն ընտրվել որպես այդ կուսակցության քաղաքականությունը տանող, կրող մարդիկ, ես էլ իմաստով ասում եմ, որ կիսա հեղափոխություն, կիսա իշխանապողություն, հանրապետական կուսակցություն մարդիկ կա, նրանք գիտեն, որ իրենք ֆոտոգենիկ չեն, իրենք գիտեն, Արմենի ջան, իրենք տեսնում են, որ իրենք մարդամեջ դուրս գալու չեն, ներկայանալու չեն, եթե իրենք դա գիտեն ու ներկայացնում են ներկայանալի մարդկանց, ֆոտոգենիկ մարդկանց, երիտասարդ, չթաթախված կոռուպցիայի եւ հանցագործությունների մեջ, նշանակում է իրենք արդեն գնում են այդ պերեստրոյկային, իրենց պերեստրոյկային, եթե իրենք են գնում իշխանապողության, այսպես ասենք, գունավոր հեղափոխության, դա գունավոր է, լուսավորը ներկայացնում է իրենք ստվերը, սևը պահել են, տակնվել են ստվերում, բայց հասարակությունն էլ է չէ դա տեսնում, մենք օրինակ բոլորս էլ համակրում ենք այդ քարյակին, ինչպես են երեք հրացանակիրներ եւ մի Կապուտաչա, այդ չորս հրացանակիրներ մենք համակրում ենք, բայց նրանք ոչ չեն, նրանց ոչ կարող են ասել հիմա սրանք չեն, մենք կարող ենք օրինակ սպորտսմեններին, օլիմպիական սպորտսմեններին բերել, ասել սրանց կվերկենք,